Ծառայությունից, զորահավաքից կամ վարժական հավաքից խուսափելու համար կառավարությունն ավելի խիստ, գործողից 1 տարով շատ պատիժ է նախատեսում։ Գործադիրն առաջարկում է պարտադիր ծառայությունից խուսափելու համար 3-ից 6 տարի, իսկ 25-օրյա վարժական հավաքներից խուսափելու դեպքում 1-ից 3 տարի ազատազրկում։ Նախագծի հեղինակ Արդարադատության նախարարությունը պատժաչափերի խստացումը հիմնավորել է ծառայությունից, հավաքներից խուսափողների թվի աճով։ Պաշտոնական վիճակագրության համաձայն միայն անցած 2 տարում պարտադիր զինվորական ծառայությունից, զորահավաքից կամ վարժական հավաքներից խուսափելու հոդվածներով ավելի քան 3000 քրեական գործ է հարուցվել։ Թե քանի քաղաքացու է մեղադրանք առաջադրվել, չի հրապարակվում։ Ներկայում պարտադիր զինվորական կամ այլընտրանքային ծառայության հայտարարված զորակոչից եւ վարժական հավաքներից խուսափելու դեպքերի աճը վկայում է քրեական քաղաքականության վերանայման եւ հիշյալ արարքները կատարած անձանց նկատմամբ պատժողական խիստ քաղաքականության որդեգրման անհրաժեշտության մասին։ Քրեական օրենսգրքում առաջարկվող փոփոխությունները գործադիրի նիստում հավանության արժանացան։ Հարցը սակայն չզեկուցվող էր։ Այդ պատճառով կառավարության անդամների մյուս հիմնավորումներին հնարավոր չէր ծանոթանալ։ Արդարադատության նախարարության առաջարկած այս փոփոխություններն օրենքով ամրագրելու համար դեռ պետք է խորհրդարանում քննարկվեն ու 2 ընթերցում անցնեն։ Այստեղ կառավարության առաջին հերթին գործառույթը պետք է լիներ բարձելու, թե ինչու են անձինք խուսափում զինվորական ծառայությունից։ Բանակի հարցերով զբաղվող փորձագետները խնդրահարույց են համարում խստացումները այն դեպքում, երբ զինված ուժերում բազմաթիվ են չլուծված խնդիրները։ Երբ որ տեսնում ես յուրաքանչյուր տարի ունենք չնվազող միտում մահվան դեպքերի, որոնց 70%-ից ավելին միջինում, հանդիսանում են ոչ մարտական պայմաններում մահվան դեպքերը եւ դրանց 1/3 մասն էլ հանդիսանում են ինքնասպանության եւ սպանության հետևանքով մահվան դեպքերը, սա արդեն շատ լուրջ ազդակ է անձանց համար չվստահելու կառույցին, չվստահելու այն համակարգին, որը գործում է եւ վստահ չլինելու, որ անձանց իրենց անվտանգությունը ապահոված է լինելու զինված ուժերում։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի իրավապաշտպան Նազելի Մովսեսյանն ասում է, որ 25-օրյա վարժական հավաքներին առնչվող խնդիրներ էլ կան, որ մարդկանց ստիպում են խուսափել մասնակցել դրանց։ Պատճառներից մեկը իրավապաշտպանների համոզմամբ նաև ֆինանսական գործոնն է։ Մովսեսյանի խոսքով մասնակիցները հաճախ իրենց աշխատավարձին համարժեք փոխհատուցում չեն ստանում հավաքներին մասնակցելիս։ Կան մարդիկ, ովքեր չեն հանդիսանում գրանցված աշխատող, օրինակ տաքսի են վարում եւ այլն, եւ իրենց եկամտի միակ աղբյուրը հանդիսանում է նման աշխատանքը։ Այդ դեպքում եւ ունենալով օրինակ վարկային պարտավորություններ եւ զորակոչվելով ենթարկվելով վարժական հավաքների, կարող են մարդիկ ունենալ ֆինանսական բավականին մեծ խնդիրներ կապված նաև բանկերի հետ։ Ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանն էլ է պնդում, ծառայությունից հավաքներից խուսափելու պատճառները ոչ միայն առանձին գործոններով են պայմանավորված, այլ նաև ընդհանուր բանակի նկատմամբ վստահության անկմամբ։ Աբրահամյանը համոզված է, վստահությունը զինված ուժերի նկատմամբ կտրուկ նվազել է գործող իշխանությունների վարած քաղաքականության պատճառով։ Ես բազմաթիվ մարդկանց հետ եմ խոսել եւ մարդկանց, ովքեր ամեն գնով փորձում են կամ փորձել են ազատվել պարտադիր զինվորական ծառայությունից եւ մարդկանց հետ, ովքեր խուսափում են վարժական հավաքներից։ Պատճառները շատ են, բայց առաջինը, ինչպես ես արդեն նշեցի, խնդիրը պետության, այս դեպքում իշխանության նկատմամբ անվստահությունն է եւ մարդիկ համոզված չեն, որ որևէ մարտական խնդիր լուծելիս կամ ծառայությունը իրականացնելիս իրենց որդիները կամ ընտանիքի անդամները պետության կողմից չեն լքվի, պետության կողմից չեն դավաճանվի։ Ըստ ընդդիմադիր падգամավորի իշխանությունը միշտ նման խստացումները պետք է վերհաներ բանակի նկատմամբ անվստահության պատճառներն ու փորձեր լուծել դրանք։ Աբրահամյանը սակայն թերահավատ է, թե գործող կառավարությունը ունի այդ կամքը։ Մի կառավարություն, որը 7 տարի է իշխանության ղեկին է եւ ոչ միայն այս ընթացքում որևէ լուրջ քայլ չի ձեռնարկել այս խնդիրների հանգուցալուծման տեսանկյունից, այլ հակառակը շատ ավելի է իր հանրային խոսքով եւ իր գործողություններով խորացրել անջրպետը, բնականաբար այս տեսանկյունից կա մեկ բան, որը կարելի է կարծել, որ այս իշխանությունը չունի անհրաժեշտ կամք, դրա տակ ինչ ուզում եք կարող եք դնել մասնագիտական մոտեցում, քաղաքական առաջնահերթություն, ինչ ուզում եք կարող ենք դնել։ Հիմա հավաքական առումով մեր հասարակության համար կամ մեր քաղաքացու տեսանկյունից կա խնդիր, որը ոչ միայն չի լուծվում, այլ գնալով դա շատ ավելի բարդացում է առաջացնում պետության համար։
Իշխանությունն ինքն է ընդունում բանակում խնդիրների առկայությունն ու պարբերաբար խոսում իրականացվող բարեփոխումներից։ Միևնույն ժամանակ եւ վարչապետը եւ պաշտպանության նախարարը հայտարարում են, թե ռազմական կառույցում արկա խնդիրների արմատները դրանից դուրս են ձևավորվել։ Այդ խնդիրները կարող են գալ բանակում զարգանալ մի քիչ ձևափոխվել, բայց չկա որևէ խնդրեմ, որի սեփականատերը բանակն է։ Մենք կարող ենք ասել, այ բանակը այդ խնդրեմը ստեղծեց, գոյություն չունի տենց խնդրեմ։ Զինված ուժերի բարեփոխումը կառավարության 2021-26 թվականների ծրագրում է ամրագրված։ Պետությունն իր առջև դրել է օրինակ աստիճանաբար պրոֆեսիոնալ բանակի անցնելու, զինված ուժերի կառավարման եւ ղեկավարման համակարգի արդյունավետության բարձրացման հարցերը։ Փաստաթղթում շեշտվում է, որ գործադիրը խթանելու է բանակում կարգապահությունը, մարդու իրավունքների պաշտպանությունը եւ առավելագույն ջանքեր է գործադրելու ոչ կանոնադրական հարաբերությունների դեպքերը բացառելու ուղղությամբ։ Պաշտպանության նախարարությունը անցած տարեվերջին էլ զինված ուժերի կերպափոխման հայեցակարգն ընդունեց, որում ի թիվս այլ հարցերի նաև կարգապահության մակարդակի բարձրացումից է խոսվում։ Իրավապաշտպանները սակայն փաստում են, ոչ մարտական պայմաններում մահվան դեպքերը վերջին տարիների ընթացքում չեն նվազել։ Կարգապահական լուրջ խնդիրներ կան, որոնց հետևանքով էլ չեն կանխվում զինվորների մահվան դեպքերը։